Ողջույն բարեկամներ, եթերում Ամերիկայի ձայնի հայացք Ամերիկա հաղորդաշարն է։ Ձեզ հետ կրկին Ստելլա Գրիգորյանն է։ Այս օրերին ողջ աշխարհի ուշադրությունը սփռված է ուկրաինական պատերազմին, մեր հաղորդումն էլ բացառություն չէ։ Ինչ դրության մեջ են Խարկովի հայերը։ 11 ժամ մթության մեջ դիզայներ Արևիկ Գրիգորյանին հաջողվել է դուրս գալ Ուկրաինայից պատերազմի բռնկումից օրեր անց։ Մի շարք աֆրիկացիներ պատմում են Ուկրաինայից դուրս գալու դժվարությունների մասին։ Պատերազմի ազդեցությունը տիեզերական ծրագրերի վրա։ Խարկովում հայ համայնքի ներկայացուցիչներից մեկը Ամերիկայի ձայնին պատմել է տեղում իրավիճակի մասին, սակայն անվտանգության նկատառումներից ելնելով նա մեզ հետ զրուցել է առանց տեսախցիկի։ Մեծամասնությունը գնում է Լվով, Լվով Լեհաստան, չերես Լվով Լեհաստան։ Ամեր վիճակում է Խարկովը, լավ վիճակ չէ, կենտրոնական մասերը լրիվ, եթե ոչ լրիվ, այլ 30-50% ընդհանրապես գնդակոծված է, ծայրը մասերն է գնդակոծված։ Հենց առաջորդանից էլ սկսվել է ցաներ վիճակը, եթե մի օր, ոնց ասեմ, մեր շրջանում ռմբակոծություն տեղի չի ունենում, դա չի նշանակում, որ քաղաքի մյուս կողմերում ռմբակոծություն չեն անում։ Այսինքն ընդհանրապես քաղաքը ցաներ վիճակի մեջ է, այո, եթե այսպես շարժվի, не исключено, ասենք, гуманитарная катастрофа, даже в этом плане. Ամեն մեկը ասենք, որ լուծում է իր անձնական խնդիրները։ Եկեղեցու հետ են կապված, եկեղեցում կան մոտավորապես 40-ից 50 մարդ։ Իրանց հնարավորիսին չափով մատակարարում են սնտով, ջրով, ակուստով, կյանքը փոխվել է այնքան, ինչ թելադրում է այս պատերազմական իրադրությունը։ Շատ է փոխվել, չես կարող ազատ շարժվել, չես կարող ազատ դուրս գալ, որովհետև տագնապի ազդանշանը տալու ժամանակ և ռմբակոծությունները, որ կատարվում են, ժամանակի հատվածով կդրվածքով շատ է տարբերվում։ Դրա համար էլ չես մի քիչ ռիսկի դիմում ազատ դուրս գալ շարժվել։ Իսկ ինչ մնում է սննդամթերքին, կողքի սուպերմարկետները համարյա օրը մեջ աշխատում են, շատ մարդիկ են հերթ կանգնում, ապտեկաներին են շատ մարդիկ հերթ կանգնում, ինչ մնում է այս մյուս կենցաղային հարցերին, դենդով է, կենցաղային հարցերին, տունը ունի և գազ, և լույս, և ջերություն, ասում պարկ կդրված չի, բայց գիտեմ շատ տեղեր, որ քաղաքի շատ ծայրամասրեր, շատ տեղեր, հետ բոլորը չկա։ Իսկ ինչ մնում է մեր տարբերակին, ես գնալու առաջմս ոչ մի մտադրություն չունեմ։ Դիզայներ Արևիկ Գրիգորյանը Ուկրաինայում էր աշխատանքային այցով, երբ բռնկվել է պատերազմը։ Նա մեզ պատմել է, թե ինչպես է իրեն հաջողվել դուրս գալ երկրից։ 56 ժամ տևեց մեր ճանապարհը Կիևից մինչև Լեհաստանի սահման։ Գնացել էի 22-ին փետրվարի, որտեղ 23-ին ունեի հանդիպում հաճախորդների հետ շինարարության հարցով, ու այնպես էր, որ շինարարությունը պետք է տեղ ունենար ֆրանսիական կազմակերպության հետ մեկտեղ, հետս ֆրանսիացի, քաղաքացի, ֆրանսիայի մի անձ կար, որի նաև այդ պատասխանատվությունն էլ կար իր համար, որովհետև ինքը բացարձակապես խելակորս վիճակի մեջ էր սենց։ Այդպես 23-ին հանդիպումը տեղ ունեցավ, շատ հաջող, իսկ 24-ին սկսվեց պատերազմը։ Դե պատերազմ, մենք արդեն սովոր ենք, շատ-շատ մեծ ռիսկեր, ինձ թվում է երևի 1%, որ կհասնենք, 99%-ը, որ չենք հասնի։ Դատար, գեղեցիկ, մաքուր Կիևով, սենց ողողված արևով, կապույտ երկնքով, բացարձակապես դատարկ, նույնիսկ պատուհանների մոտ մարդիկ չկային։
Ու եթե են վատ սարսափ ֆիլմերի մեջ ապոկալիպսիսի բանի մասին, միշտ անպայման քամիան լինում աղբալին չկար, մի հատ աղբ չկար գետնին։ Դենց մենք 40 րոպե համարա ոտքով քայլել ենք ու չգիտեմ, Աստված երևի ճանապարհը հենց բացել էր մեր դիմաց, որ մենք բացարձակ ոչ մեկի չենք հանդիպե։ Ընթացքում լսել ենք պայթյուն, բախտի բերմամբ նստել ենք վերջի գնացքը արտագաղթող ու արտագաղթողներին հավաքող բոլորին, որովհետև այդ օրը այլևս էլ գնացք չեղավ, որը որ քանակով մարդ տանի։ Մարդիկ ուղղակի չէին կարողանում հասնեին կայարան բանի պարտային ժամի պատճառով։ 11 ժամում հասել ենք Լվով, 11 ժամ մթության մեջ, ոնց նստել ենք, տենց իրանք չունեինք շարժվելու, որովհետև անընդհատ մարդիկ լցվում էին, ճանապարհին հավաքում էին։ Դե իհարկե կանայք երեխաների հետ, Լվովում անցկացրեցինք մինչև առաջվա 7-ը կայարանում, այնտեղ դժողքեր ապոկալիպսիս էր լրի, որովհետև աշխարհում երևի ինչքան ազգ ու ինչքան ձևի գույնի մարդիկ կային կայարանում էին, իրար վրա սենց մի հատ ամբոխ էր։ Մի վարկյան վատ չեմ զգացել, չեմ նեղվել, չեմ վախեցել, մի վարկյան չի եղել, չգիտեմ, ես երևի որտեվ այնքան մարդ կար ինձ տեղ սպասող, այդ ամեն ինչը ուժ էր տալի։ Հետո ես լավատես եմ, ամեն ինչը փորձում եմ լավ բաները տեսնեմ, և գեղեցիկը դա լա շատ կարևոր։ 2000 թվականից սկսեցինք աշխատել ես և ամուսինս դիզայնի ոլորտում, հիմնականում ինտերիեր, չնայած արել ենք և հեռուստատեսային հաղորդումներ և համերգային բեմեր, բայց ես կենտրոնացած եմ ավելի շատ բնակարանների վրա, որովհետև հետաքրքիր է աշխատել ամիջապես մարդկանց հետ, ընտանիքի հետ, երբ որ ամեն ընտանիք իր բնավորությունը ունի, ինչպես որ ամեն մարդ ունի իր բնավորությունը, ու շատ հետաքրքիր է այդ բնավորությունը ուսումնասիրելով տաս այն պրոդուկտը, որը որ այդ մարդիկ պետք է ստանան, իրանք չգիտեն ինչ են պահանջում, բայց դու պետք է հասկանաս իրանք ինչ մտնոլորդում իրենց լավ կզգան, էլի շատ հետաքրքիր աշխատանք է իհարկե։ Կին մասնագետ լինելը բարդ է, բայց ես նաև ունեցել եմ միշտ շատ լավ օրինակ, մայրս, որը ուռուցկաբան էր, որը ուներ բավականին ծանր տանը իրավիճակ, որովհետև եղբայրս հաշվանդամ էր, ու ինքը բայց մաման շատ բարձր մակարդակի մասնագետ էր, բացի դրանից միշտ գեղեցիկ, միշտ կանացի, տանը միշտ շատ մեծ քանակի հյուրեր, նկարիչներ, դերասաններ, ճարտարապետներ, բժիշկներ, ընկերություն, դրսից հյուրեր և այլն, ու երբեք ասենք ոչ մի բան նպակաս չի եղել տան մեջ։ Միշտ կա պլանավորում ապագայի համար, այսինքն միշտ կա պրոյեկտներ, իմ երեխաները ստեղծագործող են, մենք ստեղծագործող ենք ամուսնուս հետ, այսինքն միշտ կա շարժում դեպի ապագա։ Այս աղջիկաս գործն է, այս տատիկիս աշխատանքներն են։ Ուկրաինայի պատերազմից փախած մի շարք աֆրիկացիներ պատմել են, թե ինչ դժվարությամբ է իրենց հաջողվել դուրս գալ երկրից, երբեմն նույնիսկ հանդիպելով ագրեսիայի։ Աֆրիկացի ուսանողները 100 հազարավոր այլ մարդկանց նման փորձում են փախչել Ուկրաինայից Լեհաստան, Ռումինիա և հարևան այլ երկրներ։ Լիբերիացի Ավգուստին Ակոյ Քոլինը սովորում է Ուկրաինայի Տերնոպիլ քաղաքում։ Նա տնից հեռացել է շաբաթ օրը, 6 ժամ ճանապարհ է անցել տաքսիով և ոտքով հասել Ռումինիայի հարավային սահման։ Սահմանային անցակետում նա ամբողջ գիշեր սառնամանիքին կանգնել է հերթում, նախքան Ռումինիա մուտք գործելու թույլ տվություն ստանալը։ Քոլի դիտարկմամբ Ուկրաինայի իշխանությունները առաջնահերթությունը տալիս են ուկրաինացի կանանց և երեխաներին։ Նույնիսկ հերթում կանգնած, երբ ուկրաինացի է մոտենում, պետք է զիջես նրան։ Ուկրաինայում խստաշունչ ծմեռը, ձեռքերս և ոտքերս սառցակալել էին, որոշ ուսանողներ նույնիսկ ուշաթափվում էին ցրտից, կացարան չկար, սնունդ չկար, ամեն ինչի մասին ինքդ պետք է հոգայիր։ Եղել են նույնիսկ ագրեսիվ վարքի դրսևորումներ, որոնք տեսագրել է Քոլի ընկերը հերթում սպասելիս,
Տեսանյութում երևում է, թե ինչպես են սահմանի ուկրաինական կողմում մի քանի համազգեստավոր տղամարդիկ հրում մարդկանց, որոնք ըստ Քոլի արտերկրյա ուսանողներ էին։ Տեսանյութից պարզ չէ, արդյոք նրանց հրողները ուկրաինացի սահմանապահներ են, թե ոչ։ Twitter-ում Africans in Ukraine hashtag-ով բազմաթիվ տեսահոլովակներ եւ տեքստային հրապարակումներ ներկայացնում են Ուկրաինան լքել ցանկացող աֆրիկացիների նկատմամբ վատ վերաբերմունքի դեպքերը։ Նիգերիական ցակումով Նյու Յորքի բնակիչ Չիզոբա Օկվորը այս տեսանյութերից մի քանիսը տարածում է իր բլոգում։ Since the invasion, they have been trying to get either from the war zone. Ներխուժումից հետո նրանք փորձում էին պատերազմական թեժ կետերից հասնել անվտանգ գոտիներ կամ այլ երկրներ, ինչպիսիք են Ռումինիան, Լեհաստանը եւ այլն։ Սակայն դա շատ դժվար էր, քանի որ նրանց կամ թույլ չէին տալիս ավտոբուս եւ գնացք նստել, իսկ երբ դա հաջողվում էր, նրանց բառացիորեն դուրս էին շպրտում։ Նիգերիայում Լեհաստանի դեսպան Ջուաննա Տարնավսկան տեղական լրատվամիջոցներին հայտնել է, որ Ուկրաինայից դուրս գալուց հետո բոլորի հանդեպ հավասար վերաբերմունք է ցուցաբերվում, հավելելով, որ Նիգերիայի որոշ քաղաքացիներ հատել են Լեհաստանի սահմանը։ Թվիտերյան իր էջում Ուկրաինայի արտգործնախարար Դիմիտրո Կուլեբան գրել է, որ տարհանվող աֆրիկացիները մեր ընկերներն են եւ պետք է հավասար հնարավորություններ ունենան անվտանգ վերադառնալու իրենց հայրենիք։ Սակայն Աֆրիկյան միության ներկայիս ղեկավարությունը հայտարարություն է տարածել, որում ասվում է, որ իրենք անհանգստացած են այն հաղորդումներով, որ Ուկրաինայում աֆրիկյան քաղաքացիներին թույլ չեն տալիս անվտանգ հատել սահմանը։ Պետքարտուղարության ներկայացուցիչը Ամերիկայի ձայնին ասել է, որ ռասայական խտրականության ցանկացած գործողություն աններելի է։ Լիբերիացի ուսանող Քոլին նշել է, որ Ռումինիա հասնելուց հետո ամեն ինչ հարթ է անցել։ Այնտեղ կար անվճար սնունդ եւ առաջին անհրաժեշտության պարագաներ, նույնիսկ ծածկոցներ էին տրամադրում ցրտից պաշտպանվելու համար։ Քոլի խոսքերով նոր ժամանակներին խոստացել են 30 օրով ապահովել սննդով եւ կացարանով։ Նա կոչով դիմել է միջազգային հանրությանը։ Այժմ դժվարին ժամանակներ են Ուկրաինայում գտնվող օտարերկրյա ուսանողների համար։ Կոչ եմ անում միջազգային հանրությանը ամեն կերպ օգնել օտարերկրյա ուսանողներին, որոնք մեկնում են այլ եվրոպական երկրներ ապաստան փնտրելու։ Վերջին տվյալների համաձայն, փետրվարի 25-ին Ռուսաստանի կողմից Ուկրաինայի դեմ սկսված պատերազմից հետո Ուկրաինայից հեռացել է ավելի քան 2 միլիոն մարդ։ Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։ Միացյալ Նահանգների բնակիչներից շատերին հուզում է ուկրաինական պատերազմը, այդ իսկ պատճառով նրանք փորձում են աջակցել ուկրաինական բիզնեսներին։ Մեր հաջորդ տեսանյութը Նյու Յորքում Վեսելկա ռեստորանի մասին է։ Ուկրաինական Վեսելկա ռեստորանում մթնոլորտն այսպիսին է փետրվարի 24-ից Ուկրաինայում սկսված ռազմական գործողություններից հետո Նյու Յորքաբնակների աջակցությունը նաև այսպիսին է։ I'm here to support the Ukrainian people and the people who run this restaurant and the food is really Ես այստեղ եմ աջակցելու ուկրաինացիներին եւ այն մարդկանց, որոնք այստեղ են եւ ուտելիքն էլ լավն է։ Այստեղ էլ եմ եկել, բայց այս ռեստորանը տեսա այն ռեստորանների ցանկում, որոնք այցելելիս աջակցում են Ուկրաինային եւ որոշեցի գալ։ Վաղ առավոտից ռեստորանը շտապում Նյու Յորքցիներից շատերը ժամերով անտրտունջ սպասելով իրենց հերթին։ Բարեր չունեմ նկարագրելու այս ամենը։ Սարսափելի է, անարդար, սա պարզապես ռուսական ագրեսիայի։ Ես երբևէ այստեղ չեմ եղել, հրաշալի է երևում եւ այսօր նաեւ շատ լավ հնարավորություն է աջակցելու Ուկրաինային։ Մեր ռեստորանը Նյու Յորքում իսկապես հայտնի է, խոստովանում են Վեսելկայում, սակայն այս օրերին ոչ հերթերն են իրենց համար սովորական, ոչ էլ ժամերով ռեստորանի մուտքի մոտ հավաքված հաճախորդները։ Բայց ինչ այս ամենը սկսել է, ասես մեկ այլ մակարդակի վրա ենք։ Վաղ առավոտյան անգամ մենք սեղանի սպասողներ ունենք։ Հերթեր են ամբողջ օրը։ Մարդիկ չգիտեն ինչ անեն ու որոշում են գնալ ուկրաինական ցակում ունեցող վայրեր։ Մինչ ռեստորանում կյանքը երում է ժրաջան մեղվի փեթակի պես, դրսում հավաքվածներին ժպիտներ ու շնորհակալություններ է բաժանում անձամբ 75-ամյա ռեստորանի տնօրենը։ So all the Ukrainian borscht sales for in-house for takeout. Ուկրաինական բորշի վաճառքից լինի դա այստեղ թարակման միջոցով ամբողջ հասույթը ես տրամադրում եմ Ուկրաինայի համար ստեղծված հումանիտար նախաձեռնություններին։ Հենց այդ նախաձեռնություններին աջակցելու համար էլ ըստ Ջեյսոն Բերչերտի Վեսելկայում ընտրելու է եկել անգամ Նյու Յորքի նահանգապետը, խոստացել օգնել հնարավորությունների սահմաններում։
The governor, I had dinner with her on the Thursday night and the mayor is coming to have. Նահանգապետի հետ ես ընտրեցի 5-7 երեկոյան, 2-7 օրն էլ այստեղ ճաշի է գալու Նյու Յորքի քաղաքապետը։ Նրանք ինձ ասել են, որ այնտեղ զորքեր ուղարկելուց բացի ամեն բան անելու են օգնելու համար։ Մինչ ժամը 3-ը Վեսելկայում իր աշխատանքային օրվա մեկնարկը Սոֆիան հարազատների ուղարկած լուսանկարներն է ցույց տալիս։ Քույրը հարկադրաբար արդեն թողել է Կիևը ապահով անկյուն գտնելու համար։ Like my friends, all of them, they called me, they crying so much because they stayed in the basement. Ընկերներս են ինձ զանգահարում, նրանք շատ են հուզված, որովհետև ներքնահարկում են մնում, ամեն բան ավիրված է, մենք ոչինչ այլևս չունենք։ Սոնա Հակոբյան, Ամերիկայի ձայն։ Ըստ եվրոպական տիեզերական գործակալության Ուկրաինայում պատերազմի հետ կապված դադարեցվել են նաև որոշ տիեզերական գործողություններ։ Ցամաքային փորձարկումների համար նախատեսված Ամալիա մոդելը Ռոզալինդ Ֆրանկլին մարսագնացի ճշգրիտ կրկնօրինակն է։ Մարսագնացը պետք է կարմիր մոլորակ ուղարկվեր աշնանը, սակայն ուկրաինական հակամարտության պատճառով գործարկումը կրկին հետաձգվել է։ Առաջին անգամ այն հետաձգվել էր 2020 թվականին կորոնավիրուսի բռնկման և տեխնիկական խնդիրների պատճառով։ It's the exact replica that we use first to. Մենք այն օգտագործելու ենք առաքելության ընթացքում վերարտադրելու հնարավոր խոչընդոտները, որոնց կարող է հանդիպել թռիչքային մոդելը։ And we will use during the mission. Ստեղծվել է նաև Մարսի տեղանքին նմանակ, որտեղ ճարտարագետները կարող են ստուգել տարբեր բարձրության տեղանքով շարժվելու մարսագնացի հնարավորությունները։ Il terreno marziano alle mie spalle. Մեր ստեղծած մարսյան բնահողը բավականին լավ է ներկայացնում այն մակերեսը, որի վրա նախատեսվում է վայրը չկատարել Exomars առաքելության ժամանակ, ինչպես նաև արտաքին միջավայրի պայմանները, ինչպես օրինակ գravitացիան, որը տարբերվում է կարմիր մոլորակի վրա։ Մենք հաշվի ենք առել հնարավոր խոչընդոտները, որոնց կարող է բախվել մարսագնացը, բացի այդ մարսից ստացված տեղեկությունների հիման վրա կարող ենք փորձարկել տարբեր իրավիճակներ եւ միայն դրանից հետո թռիչքային մոդելը կարծակվի Մարս։ Առաքելությունը, որն ըստ կանխատեսումների կտևի երկրային 6 ամիս, եվրոպական եւ ռոսկոսմոս տիեզերական գործակալությունների համատեղ Exomars ծրագրի մաս է կազմում։ Ակնկալվում է, որ Ռոզալինդ Ֆրանկլին մարսագնացը վայրեջ կկատարի մեկնարկից 9 ամիս հետո։ Այն փնտրելու է կյանքի հետքեր, ուսումնասիրելով մարսյան ապարների 2 մետր խորությունից հավաքված նմուշները։ NASA-ի մարսագնացները բախվել են փափուկ ավազի վրա տեղաշարժվելու հետ կապված խնդիրների։ Այստեղ փորձարկումներ են իրականացնում վերարտադրված հողային խրթին պայմաններում, որպեսզի ապահովենք նախաթռիչքային մոդելի անվտանգությունը։ Խոչընդոտող մյուս գործոնը մեծ ժայռապարներն են, որոնք դժվարացնում են ճշգրիտ նմուշարման գործընթացը։ And other troubles we might encounter are big rocks. Գիտնականների կարծիքով Մարսի վրա ինչ-որ ժամանակ ջուր է եղել, ինչը նշանակում է կյանքի գոյության հնարավորություն, սակայն այդ ենթադրությունը դեռևս պետք է ապացուցվի տվյալների հիման վրա։ Sappiamo che Marte dalla sua morfologia. Մարսյան ապարների ձևաբանությունը թույլ է տալիս ենթադրել, որ միլիոնավոր կամ միլիարդավոր տարի առաջ մոլորակի վրա հեղուկ ջուր է եղել, հետևաբար կարող էին լինել նաև կյանքի որոշ ձևեր։ Մեր գիտական խնդիրը դրանց հայտնաբերումն է։ Հուսով ենք, որ այդ նպատակի համար պատշաճ նախագծված մարսագնացի միջոցով կհաջողվի ստանալ տվյալներ, որոնք կարող են վկայել ներկայում կամ անցյալում մարսյան կյանքի գոյության մասին։ Միջայժմ կարմիր մոլորակի վրա վայրեջք են կատարել 5 ամերիկյան և 1 չինական մարսագնացներ։ Հաջողության դեպքում Ռոզալինդ Ֆրանկլինը կլինի Մարսի վրա գործող առաջին ռուս-եվրոպական մարսագնացը, որը պետք է նմուշներ հավաքի և տեղադրի իր հետազոտական լաբորատորիայում հետագա ուսումնասիրությունների համար։ Մարսը մարդու կողմից տիեզերքի յուրացման ապագան է։ 2025 թվականից լուսնային առաքելությունների վերագործարկումից հետո լուսինը կծառայի որպես լաբորատորիա դեպի Մարս թռիչքների նախապատրաստական աշխատանքների համար, կարմիր մոլորակ տեղափոխելու ոչ միայն մարսագնացներ կամ ռոբոտներ, այլև մարդկանց։ Մարսյան առաքելությունները կարող են գործարկվել 2 տարին մեկ, երբ Երկիրն ու Մարսը հայտնվում են հրթիռներ արձակելու համար ամենաշահեկան դիրքերում։ Եվ այդ հնարավորությունը հերթական անգամ կլինի սեպտեմբերի 20-ից հոկտեմբերի 1-ը ընկած ժամանակահատվածում։ Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։ Բարեկամներ, այսօրվա համար նախատեսել էինք այսքանը։ Հիշեցնեմ, որ մեր հաղորդումներին կարող եք հետևել նաև Ամերիկայի ձայնի առցանց հարթակներում։ Խաղաղություն և ամենայն բարիք ձեզ։
Ցտեսություն։